Ղագած լոթեր, բտիր հաջողության ալիվնու, ստացիր շահումը կրկնապատկելու հնարավորություն։ Աջարաբեթ կետեյեմ։ Պարոն Միրզոյան, դու հողափոխության ժամանակ հայտարարել եք, որ քաղաքացի պարտիկը միշտ պետք է հաշվի առնվի։ Արդյոք չեք կարծում, որ կարհանեն քննարկման անհրաժեշտություն, թե ինչպես է քաղաքացի ցանկանում ցանկանում արժեքի դոնակ կամ ինչպես է ցանկանում նշել այդ դոնը։ Ես ձեզ առաջարկում եմ շրջել այս միջոցառումներով եւ տեսնել, որ քաղաքացիները իսկապես շատ սրտանց բարձր դրամատությունով նշում են տոնը։ Հանրային քննարկման անհրաժեշտություն բոլոր հարցերում միշտ կա եւ չէ, հա, պետք է ողջախոս սահմանը հասկանալ։ Ի վերջո նույն սոցիալական ցանցերում, նույն Facebook-ում մեծ քննարկում եղավ քաղաքացու տոնի հետ կապված եւ կարծես թե գերիշխող կարծիքներ էր, որ հենց պետք էր քաղաքացու տոն ունենալ։ Ամեն դեպքում ասում են մտածածին տոնը սա է, ներկայիս իշխանության տոնն է։ Անվերջ կարելի է հնչեցնել մեղադրանքներ եւ անվերջ պատասխանել այդ մեղադրանքներին։ Ժորժ ջան, դու քաղաքացի ես, չէ՞։ Գիտեք, այդ բան ստեղծել անընդհատ քաղաքական ինտրիգ ստեղծել, փորձել ինչ-որ բան հյուսել դրա շուրջ, կարծում եմ անշնորհակալ եւ սխալ գործ է։ Ի վերջո կարող եք վայելել ազատ պետություն ունենալը, դուք էլ եք քաղաքացին, շնորհակալ եմ։